Վիտամինը կումբի հերթական համերգները, հունիսի 28-ին, Մոսկվա, Սուրիկով հոլ համերգասրա, հունիսի 29-ին, Սանկտ Պետերբուրգ, Կոլիզեյ արենա համերգասրա։ Շարունակում ենք հաջորդ իրավիճակը պատկերացրեք հարցազրույց ամենասուտասան պրոդյուսերի հետ։ Դիմավորեք Վաչեև Տիգրան։ Բարև ձեզ հարգելի հյուրեր, բարև ձեզ հարգելի հեռուստադիտող։ Խնդրեմ, նստեք։ Այսօր միջալյուծ իմ հյուրն է աշխարհահռչակ պրոդյուսեր, համերգների կազմակերպիչ պարոն Վարազդատը։ Բարև ձեզ։ Խնդրում եմ մեզ տեղեկացրեք, մեզ ինչ համերգ է սպասվում։ Ուրեմն նախ ես մի քիչ ինձ ներկայացնեմ, հա, որ մարդիկ էլ իմանան մի քիչ ես ով եմ։ Ուրեմն ես այն մարդն եմ, որ Ռուսաստանում, մասնավորապես Մոսկվայում եւ Սանտ Պետերբուրգում կազմակերպել եմ Էլթոն Ջոնի համերգը, մենա համերգը։ Մեծ Բրիտանիայում Մադոնայի տուր եմ արել, մեծ տուր եմ արել։ Չինաստանում Ռուկի Վերխի համերգներն եմ կազմակերպել։ Շատ հիանալի է։ Եվ երևի հիշում եմ բոլորն էլ, որ Հայաստանում Սառա Կոնորի համերգը էլի ես եմ կազմակերպել, ես եմ արել։ Այո, մենք բոլորս հիշում ենք, որ ամբողջ քաղաքով Սառա Կոնորի պաստառները փակցրած էր, բայց Սառա Կոնորը այդպես էլ չեկավ։ Դե Սառա Կոնորը ջանդամ, կարևորը Ռուկի Վերխը լավ անցավ։ Լավ, իսկ այդ դեպքում ինչ համերգ է մեզ սպասվում, ինչ է կազմակերպելու։ Հիմա ուրեմն ես կազմակերպել եմ Ադելի համերգը Հայաստանում, այո, Ադելի համերգն է։ Մենք Ադելին տեսնելու ենք և լսելու ենք։ Այո, Ադելի համերգն է, բայց Սառա Կոնորից հետո ես հասկացա, որ մենակ պլակատով չես խաբի ես ազգին։ Ահա։ Դրա համար հիմա ուրիշ ձև ենք խաբում ու բերել ենք հենց Ադելին, որ մարդիկ տենան, որ ինքը եկել է ու Արնեն Թոմսերը լցվեն։ Այսինքն հիմա մենք կարող ենք տեսնել Ադելին նույնիսկ մեր տաղավարում։ Այո, Ադելը հենց հիմա մեր տաղավարումը, ես հեսա կհրավիրեմ, ինքը կգա, խնդրեմ, հեսա կանչեմ, թող ինքը գա, գագուլիկ, պատրաստ ես, նայա պալի չան ես, հա, որ մենակ անգլերեն խոսաս, խնդրեմ, արի, եկ, խնդրեմ ես Ադելը, խնդրեմ։ Ես անտեղց չեմ հավատում, որ մեր տաղավարում Ադելը նստած է։ Բարև ձեզ, Ադել, բարև ձեզ։ Հելո։ Շատ հաճելի է, որ դուք այսօր գտնվում եք մեր տաղավարում։ Հետաքրքիր է, Ադել, ձեզ դուր եկավ Հայաստանը։ Around DGPM take to cover to me every team see more TM around to be up on music of singer to be Roma see me every comment to be on the figure more in to see every game see me. Ասմա շատ։ Իսկ մեզ հետաքրքիր է, ինչ արժե Ադելի համերգի տոմսերը։ Դե այդ արդեն ես կպատասխանեմ, Ադելի համերգի տոմսերը սկսում են 50,000 դրամից, այդ կանգնած տեղերն է, և մինչև 500,000 եթե պարկած տեղերն է։ Բայց կներեք, ինչու այդքան թանկ։ Դե որտեղ մեր վրա արդեն թանգանս է, ցավը տանեմ, հլը նայը, ասենք մենակ… Այսինքն… Դե թանգանս է մեր վրա արդեն, Պերևոսկ են մենակ, որ ասենք ինչ գներ է, որ ասենք ոչ մի ձև զեղ չարեցին, սկիտկա չարեցին, ստիպված այդպես թվեր է, էլ ինչ անեն։ Այսինքն ինչն էր պատճառը։ Դե կանտեյների մեջ մենակ ինքն էր տեղավորվում, ավտոմատ չարեցան զեղ չարեցին, որ ավտոմատ… Գիտեք, Վարազդատ, մեր հաղորդման ֆորմատը այնպես է, որ մենք ընդունում ենք հեռախոսազանգեր։ Այնպես որ եկեք, ունենք շատ հեռախոսազանգեր, լսենք, տեսնենք։ Լսենք, նախսեքի որն է անջատուն։ Սա անջատելն է, սա միացնել ես, ահա։ Խնդրեմ, դե ինչ առաջի հեռախոսազանգը գնաց։ Ալո, Գագո, էստես դրես Ադելի տեղա, այ համբալ։ Չէ, Լեդի Գագան չի,
Ադելնա, այդ խառնեց Գագ երասում, Լեդի Գագան չի, Ադելնա, Ազիժան։ Լավ, եկեք ամեն դեպքում լսենք երկրորդ հեռախոսանքը, լավ։ Այ քրիս էս քեստոք մերախոսան ջատեն։ Քրիս Բրաունն է, չի, հավատացեք։ Երևի մեր հեռուստադիտողը մեղմասած շշկրեց, Քրիս Բրաունը, չի, Ադելնա, երրորդ հեռախոսանքը, լավ, լսենք։ Այ համբալ էս ադպարկես, դրեքես դրես Ադելի տեղ։ Կիրկորովն է, չի։ Մեր Ադելնա, մեր Ադելայիդանա։ Գիտեք, անկեղծ ասած ինձ մոտ մի փոքրիկ կասկած կա, հասկանում եք։ Ես շատ լավ անգլերեն հասկանում եմ, շատ լավ անգլերեն խոսում եմ, բայց ձեր անգլերենից ես բան չեմ հասկանում։ Նորմալ է, որովհետև մերը Mississippi-ի բարբարն է, ինքը դե Mississippi-ցի է, էլի։ Հա։ Հասկանալի է։ Իսկ ներողություն, Ադելը ընտրյալ ունի։ Այո, Սուսանիկը։ Ինքը միրոպե ինչ ուզում ասի, այո, այո, Սուսաննիգը, Սուսաննիգը սևական տղայա Սուսանունով, իրա ընտրյալնա Սուսաննիգը, ու շուտով է լնելու է իրանց Հարսաննիգը, դե ես լնելու եմ քաբորը, իրանք էլ Սաննիգը, նորմալ է, Գիտեք, քանի որ մեզ դիտում են միլիոնավոր մարդիկ, մենք ուզենանք, որպեսզի Ադելը իր ստեղծագործություններից մի երկու կատարի, մենք կարողանանք լսել, լավ։ Ես փորձեմ իրեն հարցնել, ասում ո՞ն չի ասում։ Ինչ ասում։ Ասում եմ, ի՞նչ մի ծանր տեղս թեթև ցնեմ։ Բայց մենք պնդում ենք, որովհետև հեռուստադիտողը ուզում է լսել Ադելին, չէ՞։ Excuse me, you're pending for your songs on him. Լավ, okay։ Լավ, ինքը կկատարի իր այս նոր ալբոմից, հենց այս վերջի, որ ոչ մեկ չի լսել, հենց այդ վերջի ալբոմից կկատարի մի կատարում։ Այո, շատ լավ։ Խնդրեմ, կարող ենք լսել, հա։ Բոլորն էլ կլսեն նրա կատարումը։ Դա ինչ է։ Դե իդեպ ասեմ, որ այս վերջի ալբոմը Ադելի մենակ դհոլա չի էլ երգում մեջ, չէ՞։ Գիտեք, ինձ թվում է, որ ամեն դեպքում ինչ որ մի կասկած կա, ես զգում եմ։ Ես խնդրում եմ, ցույց տվեք ինձ Ադելի պասպորտը։ Օքեյ։ Չէ, Ադել ջան, չէ, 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 չէ։ Դրա հետ չեն։ Պասպորտը, խնդրեմ։ Խնդրեմ։ Իսկ ներեգություն ինչի աստեղ կարճ մազերով ու բեղերով։ Դե պասպորտի նկարնա, վատա դուս եկեմ արդը։ Բայց անուն ազգանունը գրացա Իսպիրյան Գագիկ։ Դե անուն ազգանունն էլա վատ դուս եկեց, ավտանեմ, պտի լնի Իսպիրյան Ադել։ Ես ուղակի չեմ ասկարում, դուք ինձ գժի տեղեք դնում, ես անգլերեն կխոսեմ Ադելի հետ։ Չէ, լավ դե ինչ ես անգլերեն կխոսեմ։ Ադել, which is your favorite street in London? My favorite street in London is Baker Street. Baker Street is the one of the famous streets in London, where Sherlock Holmes lived, where we can find Museum Madame Tussauds. There you can see wax figures of kings, queens, pop stars, politicians, and even famous criminals. Why more, sir? Is it awesome? Ասում, ինչ ասում։ Դուք անգլերեն չեք հասկանում։ Դե, ասում եմ, ուզում եմ ասեմ, տեսար ինչ ասում։ Ես ոնց հասկանում, դուք անգլերեն չեք հասկանում։ Չէ, հասկանում եմ, հասկանում եմ։ Ես վստահ եմ, որ նա Ադելը չէ։ Ես վստահ եմ, որ նա Ադելն է։ Ես չեմ հավատում, որ ինքը Ադելն է։ Ոնց Ադելն է։ Ադելը չի։ 100% Ադելն է։ Ադելն է։ 100,000 դոլար դնում եմ սեղանին, որ ինքը Ադելը չի։ Ես էս 100,000 դոլարը վեկալում եմ, որտեվ ինքը Ադելն է։ Ադելը չի։ Ոնց Ադելն է։ Երթվի։ Ամեն Ադելի մար պետք է երթվամ։ Ես վստահ եմ, որ Ադելն է։ Ադելն է։ Երթվի։ Չեմ երթվի։ Երթվի Ադելը չի։ Ադելը չի։ Չեմ երթվի։ Ադելը չի։ Մորը սարև Ադելն է։ Հլը պուխլինքի մատերը նայ։ Ադելն էլ թոթոլ մրութ է նայ։ Ահա։
my face. They took a reminder there for me. It isn't over. Never mind, I'll find someone like you. Ayo. I wish nothing but the best for you too. Don't forget me, Abby. I'll remember you say. Sometimes in less, in low bursts, sometimes in hurting state. Շնորհակալություն իմ հյուրներ այսօր Ադելը։ Շուտենք։ Տղաներին էլ շնորհակալություն, ուրախալի լուր մեր Մոսկվայի եւ Սանկտ Պետերբուրգի հանդիսատեսի համար շատ շուտով հունիսի 28-ին Մոսկվայում եւ հունիսի 29-ին Սանկտ Պետերբուրգում տեղի կունենան վիտամին ակումբի համերգները։ Մանրամասների համար այցելեք մեր YouTube-ի եւ Facebook-ի պաշտոնական էջեր կամ զանգահարեք ձեր էկրանին հայտնված հեռախոսահամարներով։